Սա է իրականությունը։ Մենք թուրքեր չենք, մենք հայերի զավակներ ենք։ Թուրք հայտնի գլխավոր խմբագրի աղմկահարույց հայտարարությունը Արմլոկ Ինֆո կետրոն գրում է։ Թուրքական ազդեցիկ թարավթերթի գլխավոր խմբագիր Մեհմեդ Ալթանն իր նախնիների հրապարակման մեջ կտրուկ պատասխանել է Թուրքիայի վարչապետ Ռեջեփ Թայիփ Էրդողանին։ Նրա գրողը քննադատել է թուրքական պատմական Վիլիկարեփնի վեք հեռուստասերիալը, ընդգծելով, որ թուրքերը սերիալում ներկայացված Սուլթան Սուլեյմանի նման նախահայր չեն ունեցել։ Հանրության կողմից ճանաչված հրապարակման մեջ Թարաֆի խմբագիրը բավականին համարձակ մտքեր է արտահայտել, դեմ արտահայտվելով թուրքական պետական մտածելակերպին։ Մեր բոլոր այսպես կոչված նախնիների, խալիֆաների և պադիշահների պապերը քրիստոնյաներ են եղել։ Նրանցից ոմանք նույնիսկ քրիստոնյա քարոզիչներ էին, վստահ են, որ մեզանից ոչ ոք, նույնիսկ վարչապետ Էրդողանը, չի կարող ասել Սուլթան Սուլեյմանի անունը։ Ո՞վ է այս Օսմանցին։ Ասենք, որ մենք գիտենք, որ Օսմանցիները ծագում են Կայցեղից, բայց ինչ գիտեք Կայցեղի մասին, կասկածելի է անգամ Բունցեղի գոյությունը։ Եկեք մի փոքր հետ գնանք ժամանակի մեջ։ 1299 թվականին կազմավորվեցին Օսմանցիներն, իսկ 1721 թվականին թուրքերը եկան Անատոլիա։ Քանի թուրք է եկել Անատոլիա Արփարսլանի հետ 70 միլիոն մարդուն թուրք անվանելով, մենք 1721 թվականին Արփարսլանի հետ եկածների բնիկ զավակներն ենք, թե այն ժամանակ Անատոլիայում ապրող հայերի, բյուզանդացիների, հույների և քրդերի զավակները։ Այդ դեպքում ինչպես է ստացվում, որ մեր նախնիները եղել են միայն թուրքեր ու մահմեդականներ, մեր նախնիների մեջ հայեր չկան, մենք մեզ համար հարմարեցնում ենք թուրքական և մուսուլմանական պատմությունը, արհամարելով Անատոլիայի բոլոր ժողովուրդներին ու սկայական Բյուզանդիան։ Կարծես Անատոլիայում կյանքը սկսվեց միայն Արփասլանի գալով, այլ հարց է Օսմանյան սուլթանները։ Մինչ այժմ պատմությունը հարմարեցնում էին հեմալականները, իսկ այժմ պահպանողականները, ըստ նրանց Օսմանյան սուլթանները ձիերից իջնող, չհամբուրվող, սեռական հարաբերություններ չունեցող մարդիկ են, ովքեր չէին փոկում իրենց գլուխները աղոթքից։ Սուլթան Սելիմ II-ի մականունը Հարփած Սուլեյմանը, իսկ Մուրադ IV-ը մահացել է ալկոհոլի չարաշահման պատճառով։ Երբևէ մտածել եք, թե որքան ալկոհոլ է հասցվել Ստամբուլ սուլթաների համար։ Սուլթաների հարեմները լի էին կանանցով, սուլթանը միայն հարեմի կանանցից մեկի հետ է քնել։ Յուրաքանչյուր պետություն ունի իր պաշտոնական պատմությունը, յուրաքանչյուր հասարակությունում պատմական խայտառակությունները փոխարինվում են պաշտոնական պատմությամբ, բայց մարդուն իր տգիտությունից փրկում են արվեստաբանները, անկախ պատմաբանները, նրանք ներկայացնում են իրականությունը, գրել է թուրքական թերթի գլխավոր խմբագիրը։